Իրանի հետ այսպես պատերազմի մասով ասեմ, որ ճիշտն ասած նախանձով եմ նայում իրենց կառավարման համակարգին, որ իրենք առաջինը չեն կորցրել կառավարումը, չնայած այդ հարվածներին, երկրորդը պահպանել են իրենց կառավարման ռեսուրսները եւ երրորդը իրենք ունեն քաջություն որոշում կայացնելու համար։ Տեսեք ինչ է ասում։ Եվրոպացին ասում է՝ ես կօգնեմ ամերիկացուն, հաջորդ օրը իրենց խորհրդականը Իրանում ասում է, որ ես էլ կհարվածեմ բոլոր նավթամուղերին։ Այս անգամ մենակ Հորմուզի պրոբլեմին չի։ Դա այն է, ինչ որ ես նախարար ժամանակ ասացի Ամերիկայի դեսպանին, որ եթե սկսի լայնածավալ պատերազմ, մենք կհարվածենք նավթամուղին։ Եւ եւս մի բան ասեմ։ Խնդրում եմ մի հատ գնահատական տաք։ Իրանում զոհվել են երեխաներ։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգների այդքան լավն է, ապա ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարը, ոչ մի ամերիկացի, չեմ ասում ցավակցություն, բայց նույնիսկ ափսոսանք չեն հայտնել այդ երեխաների զոհի համար։ Մենք ում վրա ենք հույս դրել։ Քիսինջերը ասել էր. վտանգավոր է լինել Ամերիկայի թշնամին, բայց Ամերիկայի ընկեր լինելը մահացու է։